Ավելորդ է երևի այսօր խոսել, դրա մասին, որ ամբողջ ազգի և ուրիշ ժողովուրդների, ոչ միայն հայերի, ուշադրությունը հրավիրված է այդ վիճակին, որը ստեղծվեց 44 օրվա պատերազմից հետո. Բնականա ես էլ հետևում եմ, բոլորը փորձում են հասկանալ լավ ի վերջո ինչ է սա նշանակում, ինչ անել, ինչ վիճակ է, սա բնական է. Եվ իմաստ ունի, իհարկե, խոսել գուցե բավականին երկար, ամեն մի կարծիք գուցե և էական է, որովհետև ընդհանուր տպավորություն կա, որ այն պատկերացումները, որոնք մենք ունեինք, երևի թե շատ հեռու էին ճշմարտությունից և թույլ չտվեցին մեզ կողմնորոշվել այս վիճակում։ Իհարկե, շատ էր խոսվում դրա մասին, որ վտանգավորի վիճակ է, բոլոր պատասխանատուները և քաղաքական գործիչները, հասարակական, բայց մենք պիտի փորձենք հասկանալ ի վերջո լավ, ինչ է սա նշանակում և ուր է տանում, որովհետև դժվար կլինի ասել, որ սա ինչ-որ սենց մի ակտ էր, դաժան, ինչ պատահեց մեզ հետ, և չգիտեմ, հետո արդեն ոնց կլինի, ինչ կլինի, տպավորությունը, որ ինչ-որ պրոցես է սկսվել, և այդ պրոցեսի իմաստը պիտի հասկանանք. Կան բավական հետաքրքիր մոտեցումներ մասնակիցների կողմից, պատասխանատուների կողմից, բայց էլի ցավոք ինչպես միշտ նորից սկսում է գերիշխել մի դիլեմա, ասեն թե երկընտրանք, որը պարբերաբար գոյություն ուներ Հայաստանի դիսկուսիաների մեջ, ոնց կարելի ասել, կապիտուլանտներ, ավանջուրիստներ, կամ իրատեսներ, ռոմանտիկներ, անընդհատ փորձ է արվում դրա մեջ գտնի ինչ-որ բացատրություն և ի վերջո բերում է ինչ-որ մեղադրական եզրակացությունների։ Ես կարծում եմ, սկսելով մեր զրույցը, առաջինը փորձենք դուրս գալ այդ երկընտրանքից, դա շատ էական բան է, հետո կփորձենք հասկանալ, որ պետք է մի քիչ ուրիշ աչքով նայենք այս ամեն ինչին, որ կարողանանք իսկապես ինչ-որ ռացիոնալ գնահատականներ ստանանք։ Առանձին իհարկե մենք խոսենք, իսկ ես կարծում եմ մի դասախոսությունների շարք երևի պետք է լինի, որ կարողանանք հենց այդ երկընտրանքի իմաստն էլ հասկանանք, ինչու է այդպես, առնվազն 100 տարի, երբ որ նայում ես գրականությունը, փաստերը, տեսնում ես, որ չգիտես ինչու անընդհատ այս կամ այն վիճակներում, թե հաջողությունների, թե անհաջողությունների, գալիս էին այդ երկընտրանքի և փորձել գնահատել ամեն ինչ։ Կարելի է սկսել նրանից, ոնց էին պահում իրենց այս պատերազմում մասնակցող խառնված ինստանցիաներ, սա երբ շատ հետաքրքիր բան է, բոլորը խոսում էին իրավունքներից, Ադրբեջանը անընդհատ ամեն քայլի ամենուր ասում էր, որ նա իրականացնում է իր իրավունքը, խախտված, նա իր տարածքում է պատերազմում, ըստ ՄԱԿ-ի կանադության 51 գետի նա իրավունք ունի, Հայաստանը չի ճանաչել Ղարաբաղը, սա իրենց տարածքն է եւ այլ։ Наша позиция основана на нормах и принципах международного права, на исторической справедливости, в то время как армянская позиция основана на исторической лжи и нарушении норм и принципов международного права. Хотя такие дайвор аравел активейн նման գնահատականներու Ռուսաստանի պաշտոնյաները և անձամբ Ռուսաստանի նախագահը, որ այս ամեն ինչը, այս պատերազմը, պատերազմի ավարտը, սորագրված փաստաթուղթը, հայտարարությունը, ամեն կերպ փորձում էր արդարացնել նրանով, դե բա գիտեք, Ադրբեջանի տարածք է, Հայաստանն էլ չի ճանաչել, ուրեմն նախկին ղեկավարը նույնպես Ադրբեջանի տարածք է, և իրենք իրավունք չունեն միջամտել այստեղ։
Статус Карабаха тогда никто не признал. Ну, это правда. Не тогда и позже никто не признал. Кстати говоря, не признала и сама Армения. Там факт непризнания Карабаха, в том числе со стороны Армении, он существенным образом накладывал отпечаток на ход событий и на его восприятие. Я напомню, что Армения ведь не признавала независимость Карабаха. И об этом почему-то как-то забывают, но на самом деле это именно так. Асинка болоры пасторен порцунаин патеразум анхаджовотсюн унецац хайкакан когмин асен дук ек мегавор. Чаначей. Ես չգիտեմ մեր հանրությունը ինչ կանող է լուրջ վերաբերվում դրան, որովհետև անընդհատ տարիներ շարունակ տեսնում էին, որ երբ որ ընդհանրապես խոսվում էր ճանաչման մասին որպես ուղղորձոն, դան լուրջ էին մարդիկ վերաբերվում դրան. Ինչ կապոնի ճանաչում կամ ճանաչում ում ա պետք, բայց տեսեք հետո եկավ պատուասը, և այդ պատուասը բոլոր կողմերը սկսեցին արդարացնել հենց դրանով. Հիմա մենք պիտի փորձենք դա էլ հասկանալ, և հասկանանք ի վերջո ինչ բացահայտեց այս պատերազմը. Առաջինը, որ միանշանակ է, դա այն է, որ անցյալ պատերազմը բերեց մեր քաղաքական դասի և հանրության զգալի մասի դեգրադացիային։ Սա շատ էական բան է հասկանալու համար, ինչին կարող են բերել հաղթանակները և պարտությունները, դրա մասին շատերն են խոսում, որ հաճախ այսպես է լինում։ Եվ առավել ևս շատերը հիմա խոսում են դրա մասին, պարտությունը կարող է բերել հակառակին, սթափ սարքել ազգին և տանել վերելքի, օրինակները շատ-շատ են աշխարհում, դրա մասին էլ մենք խոսենք։ Այսօր առնվազն մենք կարող ենք ընդել, որ մենք պերմանենտ հետ ենք մնում այն պահանջներից, որը բերում է ժամանակը։ Չգիտեմ, առնվազն 100 տարի նույնի մեջ ենք։ Առաջին պատերազմը Ղարաբաղյան կարելի ասել, որ բացառություն էր, բայց մեկը, եթե հետևանքը եղել է դեգրադացիան, փաստորեն դա էլ չի եղել հաջողություն։ Այսինքն մենք չենք ունեցել այն պոտենցիալը, որը թույլ տար այդ հաղթանակը սարքել ճանապարհ դեպի վերելք։ Դրա համար ամեն ինչը պետք է նորից ու նորից վերագնահատենք և հասկանանք։ Եվ քանի որ ես խոսեցի այդ իրավունքների մասին, կարևոր է ընդգծել մի էական հանգամանք, որը ըստ երևույթին մեծ դեր է խաղացել այսօրվա մեր անհաջողություններին։ Ինչն է դա։ Դա այն իրավական խառնշփոթն է, որը մենք ստեղծել ենք 30 տարվա մեջ, 89 թվականից անգամ։ Ընդունվել են այնպիսի որոշումներ, որտեղ իրավունքը որպես գործոն կարծես թե արհամարվում էր, դառել է կոնյուկտուրային ինչ-որ մի բան, պետք է այսպես ենք անում, պետք է այնպես ենք անում, ինչ կապ ունի դա մեր հայտնի հետ ուժն է ծնում իրավունք մեր հասկացողությամբ, այսինքն աշխարհում ուժ է և վերջ, իրավունք սորն է, օրենք սորն է, այդ բազմաթիվ անգամ եմ խոսել, որ շատ տարածված են նման մոտեցումներ։ Ինչ եղավ, եղավ այն, երբ որ բոլորը խոսելով իրենց իրավունքներից, մենք չգիտենք ինչից խոսենք, ամեն մի գործիչ ասում էր նեց, ոնց որ ինքն է հասկանում, կարծես թե մենք այդ իրավական արսենալը չունենք, կամ էլ եթե ունենք ինքներս անլուրջ եք վերաբերում կամ ծաղրում ենք, թեկուզ այդ միջազգային ճանաչման խնդիրը Արցախի։ Էլի եք խոսելու առանձին սրա մասին, որովհետև շատ կարևոր է մեր անորությունը ի վերջո հասկանա, որ աշխարհը կառուցված է հենց իրավունքի վրա, եթե ուզում ես մի հաջողության հասնես, դու պիտի կարողանաս այդ իրավունքը ձեռք բերես, որ այդ իրավունքը պիտի հարգեն։ Եթե դու անլուրջ ես վերաբերվում, բոլորն են անլուրջ են վերաբերվում, սակայն շատ լուրջ են վերաբերվում իրենց իրավունքին։ Եվ այսօր մենք կարող ենք ընդամենը մի փոքր եզրակացություն անել, որ այս մոտեցումը իրավունք բերել է դրան, որ իրավունքներից հրաժարվելու քաղաքականությունը դիտվում էր որպես անվտանգություն, որտեղից է մտել այդ գաղափարը այդ ժողովրդի մեջ,
մնաման քաղաքական դասը։ Դուս մնա, հրաժարվի, կլնես ապահով։ Ավելոր բաներ պետք չի առաջադրել խոսել։ Դա մասին է մենք կխոսենք։ Մենք պիտի մի շարք դասախոսություններ ունենանք շահկապված թեմաներով, որ այս մտածողությունը, այս աշխարհայացքը կարելի ասել, որը ես փորձեցի կարճ բնութագրել, բացահայտեք, որ այստեղում է գտնվում մեր անհաջողությունների երևի թե ամենակարևոր մասը։ Շատ ենք խոսում Ռուսաստանի մասին։ Խնդիրը այն չի, որ Ռուսաստանը այդպես պատճառ է բռնել, թե ինչու չեք ճանաչել։ Խնդիրը դա է, որ նա լավ իր ձեռքին քարտեր է ունեցել իրականացնելու համար իր այս գաղկանությունը, և ոչ միայն Ռուսաստանը։ Իմ գնահատմամբ այն, ինչ որ կատարվել է և շարունակում է դեռ կատարվել, եղել է համաձայնեցված միջազգային օպերացիա Արցախի պաշտպանության բանակը վերացնելու և այդ տարածքը զավթելու, գրավելու ու բաժանելու։ Ստերեոտիպ 3 մասի՝ Ռուսաստանի, Ադրբեջանի և Թուրքիայի։ Շատ էական էր ինձ համար լսել Վլադիմիր Պուտինից մի ելույթ, որը նա արեց Դավոսի միջազգային տնտեսական ֆորումում, ասելով, որ մենք հաջողացել ենք կանգնեցնել այս պատերազմը և ամեն ինչու մենք ձգտել ենք հետևել այն պարարությունների, որոնք եղել են Մինսկի խմբում և առավելևս իր համանախագահուների հետ։ России были предприняты, например, активные посреднические усилия, чтобы остановить вооруженный конфликт в районе Нагорного Карабаха, в который оказались вовлечены близкие нам народы и государства – Азербайджан и Армения. При этом мы стремились следовать ключевым договоренностям, достигнутым в Минской группе ОБСЕ, в частности, между ее сопредседателями – Россией, США и Францией. Тоже очень хороший пример сотрудничества. Баца айтэц, вор амменич амадзайнэс вацэр. Айт статус квон, вор гойчун эонэцэр. Вор димасин шат э хосвэл, еб тарбер бунтавурюцэнэр э им талис. Инк 91 тваканис минчэв 18-ив, гарэр э бунтагрэл, ворпэс варроди такар. Вор ампайман кэгар рабанак, кэпайтэснэй. Պայթեցներ կարող էին դա բոլորը միասին, բոլորը տեսնում էին Միացյալ Նահանգները ոնց է նայում խնդիրն, Թուրքիան ոնց է, Իրանը ոնց է, անխտիր, եթե չլիներ ընդհանուր մոտեցում, շատ դժվար կլիներ այս հենց 44 օր հանգիստ նսել նայել ոնց է ջարդվում, ոչնչացվում մի բանակ 44 օր 21-րդ դարում։ Խոսելու ենք դրա մասին, իհարկե, այդ ստատուս կվոյի վարոդի տակար լինելը դրանից էր, որ բոլոր իրավունքները այդ տարածքի վրա, սկսած Հայաստանից և վերջացրած մնացածներից, հանձնվել են տարին տասնամյակների ընթացքում Ադրբեջանին, տարածքը մնալով մեր մոտ։ Հասկանում եք դա ինչ է։ Տասնամյակները տարածքի վրա եք, դեր տիրական եք, բայց բոլոր իրավունքները ուրիշին են տված, որոնք էլ թպկարում էին 30 տարի, որ մերինը վերցնելու ենք։ Այս վիճակը չէ կարելի թողել։ Առաջարկներ եղել են, բայց առաջարկները շատ նեղ են եղել։ Մարդկանց թվացել է, թե միայն ինչ-որ տարածքներ զիջելով իրենք կարող են փոխել դա։ Հիմա շատ շատերն են խոսում, չեն հենց, երբ որ արդեն կորցրել ենք տարածքները, արդեն ամեն մեկը փորձում ասել, որ ինքը շատ ավելի լավ պայմաններով կվերադարձներ։ Իրականությունը լրիվ ուրիշ էր։ Երբևէ որևէ մեկը չի ազգացել, որ դա մի բաղկացուցիչ մասն է։ Եթե դուք ուզում եք փոխել այս վիճակը, դուք պիտի տեսնեք ինչ է կանում այն իրավունքների հետ, որոնք շրայլորեն են բաժանել ենք Ադրբեջանին։ Առանձին կխոսենք դրա մասին, բայց ամենաեականը ինչն է, քանի որ շատ-շատերն են խոսում, որ Ռուսաստանը դավաճանեց։ Դավաճանություն բառը, գիտեք ինչ է, դավաճանություն չկա։ Ռուսաստանը իրականացրեց ուրիշների հետ միասին իր ազգային խնդիրները։ Բարբերաբար տարբեր ձևով վերանում։ Նույնը անում էր 90-ական թվականներին, նույնը արեց հիմա Թուրքիայի հետ, Միացյալ Նահանգների հետ, նույնը կանի վաղը։ Թուրքիան նույնպես իր ազգային շահերները իրականացնում, բոլորը անխտիր։ Դավաճանությունների խնդիր չի, այստեղ այն է,
որ գոյություն ունի տրամաբանություն այս երկրների հարաբերություններում, որոնք որ արտացոլվում են մեր տարածաշրջանում եւ կապված են մեզ հետ։ Այդ տրամաբանությունն է, որ իսկապես շատերն են շատ վատ են հասկանում, ընդհանրապես գոյությունն ի տրամաբանություն։ Այսօր բոլորը ասում են, այ ինչ լավ է, ռուսները եկել են, հիմա արդեն ավելի հանգիստ կլինի, սա կանենք, նա կանենք, եղել են ժամանակը, 90 թվականիներ են եղել Արցախ, 91-ին տեսանք ինչ արին Արցախի հետ, հետո գնացին, դու ուրիշ վիճակ ստեղծվեց, հետո պատերազմից հետո փորձում էին 94 թվականին գան, չհաջողացրին, ուրիշ վիճակ ստեղծվեց, ավելի նպաստավոր մեզ համար, հիմա է կան, տեսանք, որ ոչ, ինչ-որ մի քիչ ուրիշ է տրամաբանությունը Ռուսաստանի քաղաքականության այստեղ, էլ չենք խոսում թուրքերի մասին, մնացածների մասին։ Դա էլ որպես առանձին թեմա շատ կարևոր, փորձենք զրուցել դրա շուրջ, որովհետև երևի թե դա ամենակարևորն է եւ ընդհանրապես այս դասախոսությունների շարքը կարելի է կոչել հենց այդ եռանկյունի մեջ, եռանկյուն ասեք կամ վանդակի մեջ, ռուս հայ թուրքական տրամաբանությունների վերանայման իմաստ, վերաիմաստավորելու, հասկանալու, որ այնպես ոնց որ միջև հիմա մենք ենք հասկանում, երևի թե հենց դա էր, որ մեզ փակուղի մեջ է գցել։ Շատ էական է ընդհանրապես, քանի որ մենք շատ ենք սիրում խոսել 100 տարի է հայ-թուրքական հարաբերությունների մասին եւ փորձեր արվել են բազմաթիվ պահերի, չոր հարաբերություններ ստեղծել, չգիտեմ։ Էական է խոսել, էությունը որն է այդ հարաբերությունների։ Դում է թե ամեն ինչ պարզից պարզ է։ Եվ առաջարկվում էին մոտեցումներ, որոնք մի կողմից ասում էին ռոմանտիկներ, մեկ ասում է պրագմատիկներ, այս է պրագմատիկ, այս է ռոմանտիկ է, բացակարգ կողմը հանգիստ կարող էր ասել, ընդհանրապես այդ հարաբերությունները կանոնավորելը ամենամեծ ռոմանտիզմն է, չկա տես բան, որովհետև նախադեպ չկա, պիտի գոնե լիներ կոնկրետ, որ ասես, օրինակ դա պրագմատիզմ է, անընդհատ վերջանում էր շատ վատ։ Սա էլ առանձին մի թեմա է, դրա համար մենք պետք է հասկանանք թուրքերի աշխարհը գալումը, իրենց պատմությունը, որտեղից է եկել, կարճ իհարկե, շատ պատմության մեջ չենք ընկնի, բայց կփորձենք ավելի լավ հասկանանք մարդկանց, ում հետ պրոբլեմ ունենք։ Եվ մեր մասին առաջինը, ինչու ենք մենք այս կամ այն ձևով նայում այսքան խնդիրներին, որտեղից է դա գալիս, ինչու է անընդհատ փորձում ասել աշխարհում մենք օգնող չունենք, աշխարհում հովանավոր չունենք, չգիտեմ, անգամ ասում են դաշնակից չունենք, դաշնակիցը դաշնակից չի, դրա համար էլ մի քանի դասախոսություն կարդանք եւ կարծում եմ պարզ կլինեն շատ շատ բաներ, մենք անգամ խոսենք նրա մասին, ինչու է այդպիսի կոնֆլիկտային հայ հանրությունը, որտեղից է այս կոնֆլիկտը, ինչու է այն նշած այդ դիլեմման անընդհատ հայրամիքի ընթացքում գոյություն ունի, որ մեկը մյուսին միայն մեղադրական ձևով է ներկայացնում, մեղադրանքով է ներկայացնում, կապիտուլանտ, ոչ մի թիսողական, չգիտեմ ինչ, դավաճան, սա էական բան է հասկանալու համար, պիտի խոսենք մյուս մի հատկության մասին, որի մասին շատ-շատ են գրել մեր պատմաբանները, գրողները, հիմա էլ շարունակվում եւ շատ հստակ է, որտեղից է անընդհատ այդ փնտրուկը հովանավորի, կարևորագույն հանգամանք է, եւ ինչու մեր մոտ քաղաքական ուժեր նման դժվարությամբ է ստեղծում, ինչու ենք մենք ավտորիտար, ինչու մեկի ասածը մեզ համար ամեն ինչ է, եւ շատ դժվար է մեզ մոտ կոլեկտիվ որոշումներ ընդունել, ամենամեծ դժբախտություններից մեկը դա է, շատ ու շատ դժվար է, որտեղից է եկել նման աշխարհակալում, ինչու է ստեղծվել այդպիսի վիճակ, որ այդ պրոբլեմները տասնամյակներով, դարերով անընդհատ շարունակվում են եւ թույլ չեն տալիս ձևավորվի պարզ քաղաքական մտածողություն, ինչու դժվար հասկանում նման պարզ բան, որը ընդհանրապես շատ տեղերում չեն էլ սովորացնում, որտեղ բոլորի գիտակության մեջ նստած է, այսինքն միջազգային հարաբերությունների մասին խոսելով ցանկացած գրագետ մարդ աշխարհում գիտի, որ նրանք հիմված են ուժերի բալանսի վրա, միջազգային իրավունքի վրա, եւ հիմքում նստած է ազգային շահը, այդքան պարզ է, եւ ինչ էլ ուզենանք մենք անել այս կյանքում, եւ պիտի անենք, մենք պիտի հասկանանք, որ գոյություն ունի
Այս երեք ռեսուրսը եւ այս երեք ֆենոմենը դրանից դուրս ոչ մի բան չկա, բայց ո՞նց հասկանալ։ Ուրեմն պետք է նորից ու նորից վերադառնալ։ Ես կփորձեմ անընդհատ այս բարձրացած հարցերի շուրջ տարբեր դասախոսություններում վերադարձ կատարել տարբեր տեսանկյուններից, որովհետեւ մեր նպատակը դա է՝ փորձել հաջողության բանաձևը բացել մեզ համար։ Կարող ենք մենք հասկանալ, խոսում են, չէ՞, ասում են, ինչու այն պատերազմը ախտեցինք, այստեղ պարտվեցինք։ Եվ տարբեր տեսակետներ են, արդեն իսկ պահանջը կա, հաջողության բանաձևը ո՞րն է, կխոսենք դրա մասին։